այսօր կպատմեմ հայկական ժողովրդական հնձորների հեքիաթը։ Տղամարդու մոդելը պատրաստելու համար մեզ անհրաժեշտ է երկու քառակուսի ահա։ Ձևավորում ենք պատրաստ է տղամարդու մոդելը։ Երկու տարեկան տղան գնում են արտը հնձի։ Մի քիչ որ հնձում են, սովածանում են, նստում են հաց ուտելու։ Երկուսն են լավ ուտող, հերը տղից, տերը տղեն հորից լավ ուտող են լինում։ Մի օր, որ լավ կուշտ ու կուռ ուտում են, տղեն ասում է. «Այ հեր, բայց քան ուտել կլնի»։ Հերն էլ թե Բոդը ինչ կա զարմանալու, ես մի աժդահամարդ, հոչաղ, ասլան ուտող, դու էլ հրես մի եկքատղը ասլան բալասի, ուզով համել լավ ուտող, բերանները սրպում են, գեանդիները ձերքն են անում, համաթևուն մի քիչ հնձում են, տղեն ասում է, «Այ հեր, շատ հոգնեցինք, արի մի քիչ հանգստանանք»։ Հերն էլ թե, «Հա, ճիշտ ես ասում, ես էլ շատ հոգնեցի, արի նստենք»։ Նստում են, մի լավ հանգստանում, նույն էլ որ վեր են կենում, տեսնում են արդի ձերից մի փոքր են հնձել, տղեն ասում է, «Այ հեր, ինչ բավուց եղավ, խենք ես քան քիչ հնձել»։ Հերն էլ թե, «Հերդ քեզ մատաղ, բա դե ոնց անենք, ես մի բառով մարդ, դու էլ մի փոքր երեխա, սանից ով էլ ոնց ընձենք»։ Բա՞։